սրանից ավել։ Կներեք, շնորհակալություն շատ։ Ատենց վարչապետը ինձ պետք չի, Ջաբրայելի ազատագրեց, Շուշին տվեց, մատուցեց, ես վանեցի եմ, 5 տեղ տուն եմ փոխե, բայց հիմի դրանց ապրումները ես տեսնում, թե ինչ բանա տուն վարելը սեփական։ Ամոտը ցենց վարչապետին, ցենց նախագահին։ Դրանց օրներ են, սաղ։ Ինչ է կարծում այս հանրահավաքը, որը դարձում Եթե ինքը դուրս գա նամուսով մեկը կնստի, հայ ազգին կփրկի, ինքը ոչ թե ինչ որ իմ ընտրությանն եմ մասնակցել, ես իրան ձայն եմ տվել, իրան ձայն չեմ տվել, տվել եմ հայոց ազգին, ինքը դրած օեր, խափեց հայ ժողովրդին։ Այո, Ջաբրայելը, հենց էլ չբեի նկանել իմ ձեռինը դրոշն լիտը, ստեսուն ձեզ։